ո՞վ է ասել։ Հակառակը, ունենք անսահման ռեսուրսներ, բայց մենք շարունակելու ենք մտածել, որ ռեսուրսներ չունենք այնքան ժամանակ, քանի դեռ չենք գիտակցել, որ ամենամեծ ռեսուրսը նպատակի առկայությունն է, տեսլականը եւ կամքը գնալ դեպի այդ նպատակը։ Եթե նպատակը հստակ է եւ մենք շարժվում ենք այդ նպատակի ուղղությամբ, անպայման, անպայման, սա տիեզերական ճշմարտություն է։ Այդ ճանապարհին միշտ հայտնվելու են ցանկացած տեսակի ռեսուրսներ, որոնք օգնելու են, որ մեր նպատակը մենք կարողանանք իրագործել։ Այսինքն ռեսուրսները բացառապես հայտնվում են միշտ, երբ մենք շարժվում ենք դեպի նպատակը։ Իսկ երբ մենք նպատակը փորձենք բխեցնել ռեսուրսներից, ոչ ունենալու ենք ռեսուրսներ եւ ոչ էլ կարողանալու ենք հասնել մեր նպատակին։